Շարուրի փողոցի տղերքը, ժամկետայիններ Հարությունյան Հայկազը, Ափիկյան Մհերը, Ասատրյան Արթուրը, Խաչատրյան Վահագնը, Արուստամյան Արմենը, Առաքելյան Մհերը, Առաքելյան Անդրանիկը, Առաքելյան Արտակը, Կամավորներ Սարգսյան Յուրիկը, Սարգսյան Գեղամը, Խաչատրյան Գորը եւ Հարությունյան Պարույրը անմահացել են Արցախյան 44-օրյա պատերազմում։ Հերոսների սխրագործությունները հավերժացնող Ուշաղփյուրի բացման օրը խորհրդանշական է։ Այսօր Հայկազի 20-ամյակն է լրանում։ Մենք ապրողներս միշտ հիշելով իրենց սխրագործությունը, իրենց նահատակությունը, իրենց քաջությունը պիտի ուխտենք, որպեսզի այն երազանքներն ու նպատակները, որ իրենք ունեին, բայց չկարողացան իրականություն դարձնել, մենք իրականացնող դառնանք դրանց։ Քանի որ նրանք մեզ համար, մեզ բոլորիս համար տվեցին իրենց ամենաթանկը, իրենց կյանքը։ Ծանր մարտերում, ամենաթեժ կետերում, արկերի ու ռումբերի հարվածների տակ տղաները բազմաթիվ կյանքեր փրկեցին, բայց իրենք դարձան հավերժ երկնային ճամփորդներ։ Մեր անմահ քաջարի հերոսներին համախմբել էր մեկ գաղափար՝ ունենալ ազատ ու անկախ հայրենիք։ Տղաները մարտնչեցին հայրենի հողի պաշտպանության համար, անողոք թշնամու դեմ կռիվ տալով։ Զանգում ենք մեր ընկերոջը, տեղում իմանում են, որ մեր Կարեն Մկրտչյանի որդին արդեն զոհվել է հայրենիքի պաշտպանության համար մարտերում, եւ քանի որ նրանք ընկերներ էին նույն զորամասում, Հայկազը ամեն գնով լինելով նորակոչիկ, ում դեռ զենք չի հասնում, ում չի կարելի դեռ, բայց ամեն գնով ուզում էր փախներ գնար այնտեղը, որտեղ որ իր ընկերն է զոհվել ու վրեժ խնդիր լիներ, վրեժը իր լուծեր։ Հայրենիքի նվիրյալներն Արցախյան պատերազմում իրենց կյանքի գնով ապահովեցին այսօրվա մեր խաղաղորը։ Տղաներն իրենց վեհանձն միաժամանակ պարզ ու մարդկային կերպարով օրինակ դարձան հետագա սերունդների դաստիարակության համար։ Հարազատներն ու ընկերներն ասում են, որ հայրենիքին անվերադարձ տվել են իրենց երեխաներին, բայց վերագտել են որպես հերոսների։ Ընկերոջը բոլորը ճանաչում են այստեղ, բոլորին ինքը վառ օրինակ է, որպես հայ, որպես իսկական տղա, դուխով տղու օրինակ է իմ ընկերը ու մնացածը։ Թող բոլորը Աստծոս տա իմ ընկերոջպես այնքան դուխ ունենան, որ կարենան իրենց այդ նույն ձև պահեն պատերազմի դաշտում, եթե կլինեն այնտեղ։ Շուշիի մատույցներում անմահացած Յուրիկի մայրը պատմում է, երբ որդին լսեց պատերազմի լուրը, անմիջապես անցավ գործի, կամավորագրվեց ու մեկնեց ռազմիդաշտ։ Այդ օրերին նա զանգում էր տուն և ասում. «Չմտածեք, ամեն ինչ լավ է լինելու»։ Ինքը ինչ որ չարեց, չհասրեց անել, ես խոստացել եմ, որ կանեմ իր երազանքների եմ վերջի կաթիլը կիրականացնեմ։ Արցախյան պատերազմում հայրենիքի, հայ ժողովրդի արժանապատիվ ու խաղաղ ապագայի համար մարտնչած մեր օրյա հերոսները երկնքում էլ հսկում եւ պահպանում են մեր խաղաղությունն ու անդորը։ Իր այդ ահագին կյանք եմ անցկացրել, ես ահագին բաներ իր այդ եմ կիսվե ինքին ճիշտ ուղու վրա դրել, որտեղ ինքը ճիշտ էս աղբոր օրինակ, հա։ Ուղղակի կուզեմ ասեմ, որ ես նենց հավա, որ ընդհանրապես չեմ ուզի, որ ոչ մեկ տեսացնի։ Ինչքան երգեր դեռ կերգեն, ինչքան գրքեր կգրվեն, ինչքան ֆիլմեր կնկարահանվեն, որպեսզի այս պատմությունը կերտողներին հիշենք։ Այ այս տղաների քաջագործությունները, ինչ որ արել են այդ վարկյանին, այդ րոպեներին, այդ ժամերին, պետք է շատ-շատ մեզ թափեցնի ու չեմ ուզում, գիտեք, ասեմ, դաս լինի, էս լինի, մի տեսակ դրանք շատ ծեծված բառեր են ու ուղղակի մենք պետք է սթափվենք ու արժանի լինենք այս մեր երկրին, մեր այս ժառանգությանը, մեր հողին, ջրին։ 44-օրյա պատերազմի անմահ հերոսների մասին պատմությունները դեռ երկար չեն ավարտվելու։ Դրանք մեզ ամեն պահ կհիշեցնեն նրանց սխրագործությունների մասին, նոր ուժ կտան վերստին արժևորելու մեր ունեցածը եւ առաջ շարժվելու, արարելու հայրենիքը հզորացնելու։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։